Նոյեմբերի 24-ից դեկտեմբերի 1-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4715 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 133 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սապ 198 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 237 անձ, հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 24, չամրակապված վարելու 735, առանց մանկական նստատեղի քարսիթի 17, վարելու ընթացքում ծխելու 452, վարելիս հեռախոսից օգտվելու 305, հետիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 136 և 1545 այլ իրավախախտում։ 142 ավտոմեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 187-ը տեխնիկական զննություն չանցած, 100-ը լուսարձակների անսարքությամբ, 94-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 459-ը առանց ձմեռային անվադողերի, 10 վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 77 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13120 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 231 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 196 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 352, կեղծ վարորդական վկայականով երթևեկող 14 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 48, չամրակապված վարելու 2654, առանց մանկական նստատեղի քարսիթի 127, վարելու ընթացքում ծխելու 359, վարելիս հեռախոսից օգտվելու 596, հետիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 94, արագության գերազանցման 2304 և 3985 այլ իրավախախտում։ 354 ավտոմեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 609 տեխնիկական զննություն չանցած, 832-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 34 բեռնատար, 135-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 685-ը առանց ձմեռային անվադողերի, 79 վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 31 անձ։